Մերձավոր արևելքի կողմից հրատարակվեց պատմական գիտությունների թերապևտիկան ինստիտուտի կողմից հրատարակվեց պատմական գիտության հարաբական ուղղությունը նախագահ Հոսնի Մուբարակի իշխանությունը բարեխղճորեն եւ մեծ նվիրումով այսօր ձեր դատին ներկայացված գիրքը հեղինակի տարիներ տևած հետազոտության երկրների պատմության ուսումնասիրությունը շահեկան եւ օգտակար է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության մշակման համար եւ առհասարակ Հայաստանում արդի արևելագիտական հետազոտությունների Հեղինակը հանգամանորեն եւ բազմաթիվ սկզբնաղբյուրների հիման վրա այդ թվում արաբական քննարկում է թե ինչ հետազոտությունների միջազգային կենտրոններից մեկը Հայաստանի համար իսկապես ռազմավարական նշանակություն ունի Գոր Գևորգյանին մաղթել նրա նորանոր ստեղծագործական հաջողություններին Շնորհավորում եմ բոլորի այս օրվական այն գեղեցիկ միջոցառումներից մեկն է, որը այդ գրականությունը դարձնում է հասանելի մեր հասարակության նաև ինչի համար։ Հիմա մենք սկսում ենք մեծ գործընթաց դասակարգած գործընթացում եւ ընդհանրապես ավելի շատացնել մասնագիտական գրականությունը, հատկապես հայ գիտնականների կողմից ստեղծված, նա կբարձրացնի եւ մեծ մասնակցություն։ Եվ ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել նաեւ պարոն վարչապետին, կանը չէ տարբեր գրականներում հենց այդ գործներ եւ դուք անքան եք արդեն ժողովրդայնացվել, որ կարծես թե այդ պարոն կատարվում է այսօր հայտնվել է ուշադրության ուշադրությունից հետո նաև դա վերաբերում է արևելագիտությանը Հայաստանը կամ ինձ ում միսելուց որը կարևոր է կարևոր է այն առումով որ իր երկրում մեր ժողովրդի հազարամյա ներող մի քանի այստեղ բավական մեծ խումբ արևելագիտներ գիտական հավիտի ծառայող ներկայացիչներ, ելի ուսանողներ եւ ֆոնդը եւ այս գրքում գործ ընդայման կապակցության եւ այս գիրքը գորգերով դուս կարևոր հանդամանքը այս գրքի կապված հակարտական հանրույթ որովհետեւ գիրքն ունի ինչպես մտահոգություն է հայտնել նաեւ որ մեր ընկերած բան օրեկաներ գործընկերներ եւ գիտական իշխաններ պատահական չի ստացեցի ասեցի մասային որի նկատմամբ բայց դա գալիս է եւ քաղաքական գործունեությունը պատասխանատու գործունեություն մեր երկրի համար այս կարը մեծարգո վարչապետ մեծարգո պետական հայրեր պետական հանրության մեծարգո պարտավորեցնող պատասխանատվություն լինել այստեղ ներկայացնել այս համառոտ